Մաթեմատիկա 3-րդ դասարան Դան դաս 18։ Կարդա դատողությունները եւ ասա, թե դրանցից ո՞րն է ճշմարիտ։ Բեր օրինակներ։ Ցանկացած երան երանիշ թիվ մեծ է ցանկացած երկնիշ թվից։ Ա Այո, այդպես է, որովհետեւ երանիշ թվերը հարյուրյակներ ունեն, իսկ երկնիշ թվերը չունեն։ Ցանկացած միանիշ թիվ փոքր է ցանկացած երկնիշ թվից։ Ճիշտ է, որովհետեւ միանիշ թվերը միավորներ են։ Իս գերգնիշ թվերը ունեն նաև տասնյակներ։ Ցանկացած երանիշ թիվ մեծ է 300-ից, ոչ սխալ է։ Որովհետև երանիշ թվերը կարող են փոքր լինել նաև 300-ից, օրինակ 125-ը։ Ցանկացած միանիշ թիվ փոքր է 20-ից, ճիշտ է։ Միանիշ թվերը միավորներն են։ Վարժություն 110-ը։ Անին մի թիվ եմը տապահել որը 125 եւ 150 թվերի միջեւ է այդ թվի մասին այգի արած դատողություններից որն է ճշմարիտ Անիի մտապահած թիվը մեծ է 50-ից Անիի մտապահած թիվը մեծ է 140-ից Չենք կարող ասել գուցե եւ փոքր է Անիի մտապահած թիվը փոքր է 140-ից դա նույնպես չենք կարող ասել գուցե 140-ից barthrեմ Անիի մտապահած թիվը փոքր է 200-ից Իհարկե փոքրը։ Վարժություն 111։ Օրինակներով համոզվիր, որ դատողությունը ճշմարիտ է։ Որքանով մի թվի մեծ է մյուսից, նույնքանով երկրորդը փոքր է առաջինից։ Ճիշտ է։ Եկեք ^{*} բերենք օրինակ։ 4-ը 8-ից 4-ով փոքր է։ 8-ը 4-ից 4-ով մեծ է։ Մենք կարող են գումարում հանումը կատարելով հասկանալ դա։ Քանի անգամ մի թիվ մեծ է մյուսից, նույնքան անգամ երկրորդը փոքր է առաջինից եկեք փորձենք 2 անգամ 5 հավասար է 10 նշանակում է 2-ը 10-ից 5 անգամ փոքր է իսկ 10-ը բաժանած 2-ի հավասար է 5 նշանակում է 10-ը 2-ից 5 անգամ մեծ է վարժություն 112 կատարիր գործողությունները ինքնուրույն կկատարեք պետք է հիշենք միայն կանոնը Արտադրյալը արտադրիչներից որևէ մեկի վրա բաժանելիս, եթե այն զրո չէ, քանորդում ստանում ենք մյուս արտադրիչը։ Օրինակներով համոզվիր, որ դա ճշմարիտ է։ 3 անգամ 5-ը բաժանած 3-ի հավասար է 5-ին։ Օրինակներով համոզվիր, որ դա ճշմարիտ է։ 3 անգամ 5-ը հավասար է։ Եկեք օրինակներով նայենք։ 5 անգամ 8։ 40։ Այնուհետև 40-ը բաժանած 8-ի դարձյալ կստանանք նույն 5-ը։ Մյուս վարժությունները կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 113։ Արան իր ունեցած ընկույզներից 37-ը տվեց Աշոտին, իսկ 35-ը Հայկին։ Դրանից հետո Արայի մոտ մնաց 19 ընկույզ։ Որքան ընկույզներ ունի Արան։ Խնդիրը շատ հեշտ է, պարզապես պետք է բոլոր թվերը գումարել իրար։ Անին իր ունեցած ուլունքներից 24-ը տվեց Սոնային, իսկ 17-ը Աննային։ Դրանից հետո Անիի մոտ մնաց 18 ուլունք։ Որքան ուլունք ուներ Անին։ Դարձյալ նույն գործողությունը կատարելու։ Վարժություն 114։ Շարունակելով մեկտoplus-ին լրացրեք վանդակները։ Եթե աշադիร์ նայում ենք առաջին 3 վանդակերին, ապա նկատում ենք, որ գործ ունենք բազմապատկման կամ բաժանման հետ։ Օրինակ 2 * 4 = 8-ի։ Ներկevում գրված երկու թվերը բազմապատկում ենք, ստանում վերևի թիվը։ Իսկ եթե անհայտ է ներքևի թիվը, ապա վերևի թիվը բաժանում ենք ներքևի հայտնի թվից որևէ 1-ի վրա։ Օրինակ, 12-ից ներքև իջնող vandակներից 4-ն է հայտնի։ Հետևաբար, հաջորդ vandակի թիվը գտնելու համար 12-ը պետք է բաժանենք 4-ի։ Կստանանք 3։ Հաջորդ գործողությունը՝ 6-ը կբաժանենք 3-ի կստանանք 2, կգրենք մյուս վանդակում։ Հետո 18-ը կբաժանենք 2-ի կստանանք 9, կգրենք հաջորդ վանդակում։ Հետո 36-ը կբաժանենք 9-ի եւ այսպես բոլոր վարժությունները հետո կկատարեք, չեմ ուզում բոլորը ասել։ Վարժություն 115. Գծիր աղյուսակը եւ լրացրու այնպես, որ դառնա մոգական։ Սովորաբար մոգական ավ, սովորաբար մոգական անվանում են այն Այս սակը, որի բոլոր կողմերի թվերի գումարը հավասար է։ Կարծում եմ սա կարողanak ինքնուրույն կատարել, բայց ամեն դեպքում ես կգրեմ օրինակները։ Առաջին բանը, որ մեզ պետք է անել, հայտնել 3 վանդակները իրար գումարելն է։ Եթե նկատում ենք A տարբերակում, թե կգծով 3 վանդակներում ունենք թվեր։ 25-ին կգումարենք 27, ապա կգումարենք 29։ Եվ ստացված պատասխանն էլ մեզ կօգնի գտնել բոլոր մյուս թվերը։ Ընդհանուր արժեքը 81-ն է։ Հետևաբար հաջորդ վանդակները լրացնելիս օգտվելու ենք հենց այդ 81-ից։ Առաջին հարցով 25-ին կգումարենք 24, ապա ստացված պատասխանը կհանենք 81-ից։ Ներկայացնում եմ քայլ առ քայլ։